Հոգեբանները պնդում են, որ կանայք բնույթով շատ ավելի նպատակասլաց են, բայց որքանով են արդարանում նրանց հույսերը կյանքում։ Ինչը կարող է օգնել կամ խանգարել կնոջն իրականացնել կամ հրաժարվել սեփական նպատակներից։ Ինչն է տարբերում գործարար կնոջը տնային տնտեսուհուց։ Պաշտպանված են արդյոք կանանց իրավունքները Հայաստանում։ Այս եւ այլ հարցերի են պատասխանում Աննա Հայրապետյանի պատրաստած տեսանյութի երկու տարբեր, բայց միևնույն ժամանակ իրար նման հերոսները։ Ես չեմ սիրում տնային տնտեսուհի արտահայտությունը, ինձ համար անգամ դա չեմ ուզում ոչ մեկին նեղացնել, ինձ ճիշտ հասկացեք, բայց ինձ համար դա մի քիչ նվաստացուցիչ բնութագիր ունի, որովհետև իմ ձգտումները իմ ապագայի տեսլականը լրիվ ուրիշ է եղել, և ես դրա համար իմ հիմիկվա կարգավիճակին, այժմյան կարգավիճակին ես վերաբերվում եմ ավելի որպես ժամանակավոր արցակուրդի մեջ։ Այս տիպի կերպարը երբևէ չի խանգարում իմ կարծիքով լինել նաև ընտանիքում լավ մայր, լավ կին, լավ քույր, մեկը մյուսի հետ համատեղելի է, նայած թե հասարակությունը ինչ է պատկերացնում բիզնես կերպար, բիզնես կնոջ կերպար ասելով։ Լուսինեն և Գայանեն գրեթե հասակակիցներ են, երկուսն էլ բարձրագույն կրթություն են ստացել, բայց այժմ նրանց առօրյան շատ տարբեր է։ Լուսինեն ամբողջ օրը դրսում է, իսկ Գայանեն տանը, երկու զավակ է մեծացնում։ Երբ ծնվեց տղաս, արդեն չկարողացա աշխատանք փնտրել և աշխատել, ստիպված նստեցի տանը, բայց չեմ փոշմանում, որովհետև շատ հետաքրքիր են երեխաները։ Հրաժարվել այս ամենից, չեմ կարող ասել, չեմ կարծում, որ այս տարիքում և տարիներ հետո իմ կողքին կլինի այնպիսի մարդ, որ նի մարչև կդնի կամ այս կոմ կամ այն կոմ, հայ, ընտրության ինչ-որ հնարավորություն։ Լուսինեն արդեն 8 տարի է, ինչ դասավանդում է իսպաներեն հարազատ բուհում։ Զուգահեռ նաև աշխատում է ՀՈԿ ընտանիք բարեգործական հիմնադրամում, իսկ հիմնադրամը բազմապրոֆիլ է՝ հյուրանոցային գործ, հիմնադրամի բազմաթիվ ծրագրեր, կերամիկայի դպրոց և այլն։ Բացի այս, Լուսինեն Իտալիայի պատվո հյուպատոսի օգնականն է, հետևաբար հյուպատոսարանի աշխատանքները նույնպես իր վրա են։ Գայանեն ավարտելով մայր բուհը 2 տարի աշխատել է արտգործնախարարությունում, ամուսնացել է, հետո շարունակել կրթությունը մագիստրատուրայում, բայց այժմ, երբ այդքան շատ է ուզում աշխատել, իսկ ամուսինը բնավել դեմ չէ այս մտքին, հարմար աշխատանք չի գտնվում։ Շատ մեծ ցանկություն ունեմ աշխատելու, որ իմ երեխաների համար օրինակ ծառայեմ, որ նրանք իմանան, որ մարդ պիտի սովորի, աշխատի, պիտի ավելի շատին ձգտի։ Արդյոք 24 ժամ երեխաների հետ անցկացնող մայրը և գործարարի երիտասարդ կինը չեն հոգնում։ Հոգնում եմ, շատ եմ հոգնում, ուզում եմ, մեկ-մեկ ուզում եմ մենակ ինձանով զբաղվեմ, ուզում եմ փակվեմ սենյակում, իմ ուզած գիրքը կարդամ, իմ ուզած ֆիլմը դիտեմ, ուզում եմ աղմուկ չլսեմ, ուզում եմ մի քիչ առավոտները շատ քնեմ, բայց դա չի ստացվում։ Ֆիզիկապես, չէ, չէ, հոգեպես չեմ հոգնում ընդհակառակը, որովհետև այն ինչ անում եմ, փորձում եմ ամբողջ հոգով անել, և դա հոգեկան բավարարվածություն է տալիս, որը նոր ուժ է տալիս մեկ այլ բան անելու։ Տղամարդիկ շատ հաճախ թերահավատորեն են մոտենում կանանց, համարելով թույլ սեռի ներկայացուցիչներ, աշխատանքի նույնպես կանանց դժվարությամբ են ընդունում։ Արդյոք մեր հերոսները համարում են իրենց ուժեղ, թե ոչ։ Բոլորն են համարում ուժեղ, ովքեր որ ինձ ճանաչում են, երևի ես էլ եմ ինձ համարում ուժեղ, մարդկային բոլոր թուլություններով։ Ես ինձ ուժեղ համարում էի մինչև ամուսնանալը, բայց երբ ամուսնացա, ես հասկացա, որ ես կարող եմ լրիվ թուլանալ, և ինձ ուղղակի թույլքին զգալ, որովհետև ունեմ իրոք շատ լավ և ուժեղ ամուսին։ Թե ինչպիսին կլինի մեր հերոսուհիներից յուրաքանչյուրի ապագան, ցույց կտա ժամանակը, բայց նրանցից երկուսն էլ հավատում են, որ աշխատանքն ու ընտանիքը համատեղելի են։ Հայկինը և ուժեղը, և գործունյա, և լավ մայրը, և լավ գործարար։ Մնում է, որ կանայք ինքնադրսևորվելու հնարավորություն ստանան, մնում է, որ կանանց կողքին կանգնած լինեն ճիշտ տղամարդիկ։ Աննա Հայրապետյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։